Բարի վերադարձ առաջին ծրագիր շարունակում ենք մեր եթերը եւ ունենք տեսահոլովակի ու երգի պրեմիերա։ Նրա յուրաքանչյուր ստեղծագործություն սպասված է ու միանգամից սիրվում է բոլորի կողմից։ Հերու եմ յար, երգի եւ տեսահոլովակի պրեմիերան քիչ անց կլինի մեր եթերում։ Իսկ մինչեւ այդ հետաքրքիր զրույց կունենանք մեր հյուրերի հետ։ Տաղավարում են իհարկե երգիչ Արթուր Խաչենցը եւ տեսահոլովակի Սենց ասենք ամեն ինչ, ինչպես իհարկե Արթուրն ասաց, Հրաչյա Հարությունյանը, բարի առավոտ։ Բարի լույս։ Ոնց եք։ Բարև ձեզ, լավ, դուք ինչպես եք։ Շատ լավ։ Եկեք հասկանանք մի քիչ բացենք փակագծերը։ Նախ հեռու եմ յար, հա, եւ հետո հասկանանք ինչա յարը այդքան հեռու եւ ինչն էր պատճառը։ Այդ երգը ավելի շատ Արցախի մասին է, որովհետեւ այն սոլո հատվածը, որտեղ Քյամանչյանը նվագում, պատահական չի, որ Արցախի բարբառով է ընթանում։ Այդ ասելիքը Սայաթնովյան ոճով ու յարան օրինակ Արցախի բարբառով վերք է նշանակում, այնտեղ կա օրինակ ցավին մենք հռ ենք ասում, հռասա ու նեղ շատ հետաքրքիր բառեր կա ծագումնաբանությամբ այս բարբառից, որ այսօր էլ մենք առօրյայում գրական հայերենում օգտագործում ենք ու դրանց բացատրությունները չգիտենք, խորանում ենք ու հետո ենք հասկանում ինչ մեծ գանձեր ունենք։ Ավելի շատ ինքը սիրած աղջկա մասին չի միայն, ինքը հայրենիքի, հողի, այն կարոտի մասին է, որ դժվարանում ենք մենք որոշ ժամանակ օրինակ ունենալով նույնիսկ չեն գնահատում, բայց այս այն պարագան է, որ ֆիզիկապես չկա, բայց միշտ իմ հետ է Արցախը ու դրա համար այդ երգը ոնց որ հեռու եմ յար քեզանից, անտուն խելքահան, այս ասելիքս ավելի շատ Արցախին էր ուղղված։ Պարուհին Անժելիկա Նավանեսյան իմ նշանածն է, ինչպես նաև Արցախի Պարիպետականի սալիստներից է, ով հենց պատահական շարժումներով չի պարը բեմադրված ու տարազն էլ հենց արցախյան տիպիկ տարազնա կնոջ, այ աղջկա ու նույնիսկ արծաթները Նարեկացիից տարազը Տերյան կենտրոնից որ արել են, իսկ արծաթներն էլ հենց թանգարանից ասենք վերցրել ենք Նարեկացի շնորհիվ, որպեսզի կարողանանք 80 տարվա, 90 տարվա Արցախի արծաթներ են եղել, որը հենց Պարուհու վրան կան այդ տեսահոլովակի մեջ։ Ու Հրաչն էլ, Գոռը, որ մեզ այդ տարավ, այդ տեղանքները տեղադրեց, ավելի շուտ պրոդյուսերություն արեց, ռեժիսորը Հրաչն է, Գոռը պրոդյուսերություն արել, դե պրոդուկտը տվել են Գոռի շնորհիվ, որովհետև Գոռն էր վռասցնում, ասում էր այդ երգը երբ ենք տեսահոլովակ ունենալու, երբ ենք նկարելու այդ տեսահոլովակը, որ աչի հետ պայմանավորվեցինք, հենց միանգամից մի օր ուղղակի դուրս եկանք, մենք նույնիսկ չգիտեինք որտեղ են գնալու, Գոռը արդեն պլանավորել էր, ոչ մեկից տեղյակ չէր պահել։ Հեսա հավել եմ քո ասացին, Արթուրն ինձ ասում է, հերջան գնում ենք կլիպ նկարելու, այս ինչ օրը գալիս ես, ասում հա, ասում լավ, գնացինք ու Գոռը իրականում շատ հետաքրքիր լոկացիաներ վայրեր էր մեր համար գտել, որ գնաց նայել էինք, ամեն մի իր առաջարկած վայր հրաշք էր պարզապես ու մենք ամեն անգամ գտնալուց այն որ ասում Գոռ դու նենց աչքեր ունես, նենց վիժն ունես, որ ասենք քո ամեն ասած լոկացիան ես այսպես երկու ձեռով զայեմ էլի Որտեղ շատ հավես եղավ, բայց իմ համար տեսահոլովակի ամենագունեղ հատվածը ամեն դեպքում պարն էր, որտեղ չէր ստացվի ոչ մի բան, եթե չներ Անժելիկան։ Իր այդ էներգիան, իր պարը, իր այդ հմայքը, որը ամեն ինչ տվել է այդ տեսահոլովակին։ Դե երգի մասին չասեմ, արդեն որ դու գիտես, ես քեզ առանձին լիքը ասել եմ։ Դե եկեք վայելենք տեսահոլովակը, ծանոթանանք եւ վերադառնանք ու շարունակենք մեր զրույցը։ Անտուննա
դարձիր բալասա Եկար սիրտս խոցեցի Դարձրիր տափաստան Կյանքս քեզ մատաղեմ քեզ Միայն թե ժպտաս Փրկիր ինձ ախ ջերանս Դարդից դարդարման Դողում է անտեր սիրտս Դարձիր բալասան Ուշխար քեզ ամենահամեստ խլկ ու ճար Աչքը թող վեշին վաղ փոտ չգցես Իրազի ասետս նամ հովաջը գեր է դեյրան Կնին կթենան հենգեց սարքին պալա Մեր տները մնաց հրը, շատ հրը Հրասաց հավս, ըկրեք հասպրը Մեր արծախ շխարքըմս, մնաց գնդակ կամ է Մինակ թող իրազի մեջ Հերո եմ Յար, Արթուր Խաչյան, շնորհավորում ենք գեղեցիկ էր եւ երկի արդիվ Ճիշտ ասած, փորձել ենք ամեն ինչ անել, որ ինչպես ասացին, Արցախը ներսում լինի ու հայկական լինի ու նույնիսկ շատ մարդիկ, ովքեր օրինակ ներկա են գտնվել կամ լսել են, երբ որ ինքը ձայնագրման process-ի մեջ ա եղել, ասել են, ախր շատ հայկական է, ասում են, բայց շատ լավ է, որ շատ հայկական, որովհետև վերջին ժամանակները շատ քիչ ենք հանդիպում, որ շատ հայկական լինի, որովհետև շատ մարդիկ վախենում են շատ հայկականությունից, իսկ ինձ դա ավելի շատ vocation-չել է, լցրել է, որպեսզի ասենք այդ ստեղծագործությունը տեղ գտնի ու չմնա զուտ սևագրություն, այլ Հրաչի, Գոռի, Անժելիկայի ու ինչպես նաև մոռացանք ամենակարևոր, ամենածանր աշխատանքը կատարած մարդուն հիշեցնենք, ով էլ մեր Հրաչի կինն է, Սյուզին Արգուշյան, ով որ ասենք մոնտաժն է արել, այդ ամենածանր օրեր տևող գործը աշխատանքը մենք միշտ ասում ենք ճակերտավոր ամենակեղտոտը, որովհետև այդ ամբողջ մենք մի օրում օքեյ գնացինք, նկարեցինք, պատրաստեցինք, վերեցինք, տվեցինք այդ աղջկան, ասենք դե գլուխ անի, ես ինչա կատարվելու սրա մեջ ու Սուսին ամեն ինչ արել է, որից հետո արդեն նոր Հրաչը գունային կարեկցիաներով անցավ ու ստացել ենք այս պրոդուկտը ու իմ համար ամենակարևորն է, որ այն գործն է, որի համար չեմ ամաչի, որ նմանատիպ գործ ենք ունեցել ու միշտ ինձ հարցնում են որն է գաղտնիքը, ասում եմ ես չեմ աշխատում գումարի, հովանավորի կամ եւ այլի համար, ես աշխատում եմ որպեսզի մի ստեղծագործություն ստեղծի, որը մեզանից ավելի երկար կյանք կունենա։
ու չեմ վախենա արտահայտություն անեմ, որ այս ստեղծագործությունը երևի մեզանից երկար կյանք ունենա։ Հրաչ Սյուզի հետ շատ եք կռվել հետ աշխատանքային շրջանում, որովհետև ամեն դեպքում ամբողջը ձեր ուսերին էր, որովհետև ինչ կադր դուրը չգա իր, կամ եթե շատ էին լավ կադրերը, բայց այդքան հնարավորություն չկար օգտագործելու, էլի կռվի թեմա է ամեն դեպքում։ Մենք Սյուզի հետ հասցրել ենք նախորդ տեսալողների հետ լիքը կռվենք, հիմա անգել ենք ինչ-որ մի հատ ունի մեջ, ու Արթուրին ասում, Արթուր ջան, կծում եմ ձեզ, Իրար հետ նստեք։ Համագործակցություն։ Մի հատ վերջին իրար նայեք, տես քո դեմքը ստեղ լավ է, լավ չի, ավելի շատ Անժելիկայի հետ են կռվել, ով որ իմ նշանացնա ասացի ու պարուհին, երբ որ Սյուզին ամեն ինչը պատրաստել է, դե հետո գալիս է աղջիկի այն ամենասիրած կամ չսիրած հատվածը, դեմքս իմ էստեղս ավելի բանա, չգիտեմ, աշխատող, չաշխատող կոնսենսի սիմետրիկա, այնտեղ ավելի սիմետրիկա։ Ասենք տղամարդու համար կապ չունի, աջից անեմ, թե ձախից անեմ, էլի այդ դեմքը կամ մեյքափ, մենք вообще ես օրինակ մեյքափ էլ չեմ արել, տեսահոլովակի ժամանակ բան, իսկ ասենք ամբողջ ճանապարհին Անժելիկան ինձ ասում էր, այնքան վռաստրի, նույնիսկ տուշս չեմ կսե բան, հիմա ասում եմ, ոչինչ, ավելի բնական, ավելի հայկական, հին ժամանակներում տուշ չի կարող։ Ու իրականում Սյուզի ու Անժելիկային են վերջնական են ֆինիշ վիճակը այդ ավարտին հասնելու համար, ասենք Անժելիկային ու Սյուզին նստել են ես ու Հրաչը այդ բաղով մենք նստած իրա չիփս էինք ուտում։ Մենք վայելում ենք իրանց համագործակցությունը կոպիտ ասած։ Տեսարաններն են շատ գեղեցիկ, ոնց որ ասած Մարգարիտի նման ընտրված էր ու շատ համահունչ էր, հա։ Ոնց է գտել այդ տեղերը։ Ճանապարհին ընդհանրապես որ նստել ենք ավտոմեքենան, մենք չենք իմացել ուր են գնում, գորին էր վստահված, Գորը Խալաֆյան ասեց ով որ Armenian Tour ասացի գիտ ծառայությունն է մատուցում ու երևի պայմանապահանջարկ ունեցողներից է Հայաստանում ներկապային իր գոլեգա ընկերների հետ համատեղ նաև Գորը ասաց ինձ եք չէ վստահում ասացի հա ասաց դե եղանակային ինքը գիտի ասենք այս օրը եթե անձրև է կամ այս եղանակին որտեղ էր նա աշխատող խոստուբ չէր տանելու էլի որովհետև խոստուբ դեռ ձուն էր դրա համար ինքը ասաց գնանք դեպի Վայոց երևի ու գնացինք ճանապարհին Արարատյան մարզում այդ ծիրանինները նոր էին ծաղկել այնտեղ նկարեցին գնացինք հասանք Վայքից Վայք չասած Եղեգնաձորից Զախարեցին գնացինք Սմբատաբերդ եթե չեմ սխալվում 3-ից 5-րդ դարի Բերթա քաղաք ա եղել փոքրիկ որը նաև հարևանությամբ ուներ Մարտիրոս Սարյանի Հայաստան այդ պատկերը որ կա հենց իր հարևանությունով որ անցանք արդեն այդ վերևը Օրբելյանների քարավանատուն կար, որտեղ մետաքսի ճանապարհը աշխատում էր ու հյուրատուն որպես հայկական այդպիսին տիպիկ առաջիններից է եղել, ուխտերով կարողացել են առևտրականները այնտեղ բերքը թողնել, գիշերել ու նորից ճանապարհ ընկնել։ Այդ քարավանատանն ենք ինչպես նաև նկարել ու այդ 3-4 հատ գեոլոկացիայով սահմանափակվեցինք, որովհետև ասենք ունեինք պար, որ ամբողջ պարը ուղեկցվում էր ու ինձ թվում է մատերիալի կամ խնդիր չենք ունեցել, էլի։ Այնքան շատ է եղել, մի բան անգամ կանգնել ենք, մի բան կանգնել ենք թազա լոկացիա ենք նայում, ասեմ որ ասենք չէ, բայց շատ բան, այն որ ասենք լավ երկու չիպ լսրել ենք երևի։ Էլ պետք։ Թողենք հաջորդին ափսոս էր, որովհետև լիքը լավ կադրեր կային, մենք հատանտիր կադրեր ենք օգտագործել իրականում։ Սյուզին սկզբնական մոնտաժը որ արել էր, երևի ընդհանրապես համարը բանն էլ չի փոխվել, փոխվել է կադրերի էս ավելի լավագույնն է, ավելի չէ, բայց լավագույնն է, ավելի լավագույնը սխալ արտահայտությունն է, եթե չեմ սխալվում։ Այո, ոչ չէ պայլատակություն։ Հա։ Եվ հրաչ միշտ է հնարավոր համապատրաստից գնալ ու միանգամից նկարել տեսահոլովակ։ Ոյ, որ այսքան գեղեցիկ լինի։ Իրականում չեմ կարող ասեմ, որ այդ ամեն ինչը ֆորմուլա է, ինչ որ միշտ աշխատում, հա։ Բայց մի հատ sense պահ կա, էլի, օրինակ մեկը Խաչենցի հետ Քանի որ մենք բացի նրանից, որ իր այդ ինչ-որ գործերում աշխատել ենք, մենք ընկերներ ենք, որոնք որ ճանապարհ ունենք անցած ու հաստատ մենք իր այդ զգում ենք, այդ ոնց որ vibe կա, այդպես հասկացողություն է, իր այդ հասկանում ենք միանգամից, էսի երկուսից դուրը կգա հաստատ, իսկ եթե մեր դուրը գալիս է, այն որ չես նայում գործին, որ կլիենտի դուրը գա, եթե երկուսից դուրը գալիս է, այն որ զգում ենք, որ իրոք էս ամեն ինչը լավ է, ինքը լավ է ստացվում։ Անկախ նրանից այդ ամեն ինչի պատգոտովքին երկար կան տեսալովակներ եմ նկարել բազմաթիվ, որոնք որ շատ մեծ սաստավով են եղել, այնտեղ ասենք մի 15-20 հոգի սցենար, ռասկադրովկա, բան լուրջ սաստավների հետ լուրջ գործեր արել ենք, բայց
որոշ այդ ձևի գործերի մեջ այդքան կայֆ չեմ ստացել, ինչքան որ օրինակ Արթուրի հետ աշխատելուց, էլի։ Որտեվ այդ Իսատիկի ընկերական այդ տես անիջական վիճակի մեջ հանդիպում ընկերական վստահության, սիրո ու նվիրումի ոչ թե ֆոնին, այլ իրոք այդ էությամբ ու ամեն ինչ ծնվում է դրանից, որովհետև մենք չունենք բյուջե նույնիսկ տեսահոլովակի համար հովանավորներ, ինչպես ասացինք նախորդ, ամեն ինչ արվում է սիրով, հոգով, հայկականությամբ, էությամբ, հա, ու անում ենք անելու համար չէ պարզապես, անում ենք, որպեսզի գոնե մի բան այս աշխարհի երկրագնդի վրա թողնենք։ Ուզում ենք ձեզ նվիրել Սարգոն Իջևանի գինին, սպիտակ, չոր գինին, որպեսզի նշեք արդեն արված աշխատանքը եւ պրեմիերան նույնպես համոզված ենք, որ հաջորդ աշխատանքները էլի միասին կանենք։ Եվ ուզում ենք ձեզ նվիրել կռիվ արեք, միասին կմնացեք։ Բացիկ արև բացիկները, որոնք էլի նախատեսված են էմոցիաներ փոխանցելու համար, այստեղ սիրված երգերից ֆրազներ են։ Հրաչ, ուզում եմ ձեզ նվիրել մի տող, որը թաթայից է ու համոզված եմ, որ ձեր գործում հենց այդպես էլ կա, ամենալավը դու ես, ամենալավն ես դու, սա ձեզ։ Շնորհակալ եմ։ Եվ իհարկե կուզես աշխարհն առանց քարտեզ, դու միայն ասա այն ինչ որ կուզես, սա նվիրեք այն գեղեցկուն, ով ձեր սիրտը գրավեց ու նաև տեսահոլովակում գրավեց կարևոր տեղը։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն ձեզ։ Ձեզ նույնպես։ Եվ Կլինի կարճատև դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կամ փոփենք ուրբաթ առավոտ։